Տիկին Վարդապետյան, այս տարվա զեկույցը ի տարբերություն նախորդ տարիների շահեկենորեն տարբերվում էր իր ծավալով եւ ավելի մանրամասը տեղեկատվությամբ, որը անշուշտ դրական է, բայց շարունակում է մնալ հիմնական շեշտը, որ քրեական գործերում իրականացված ձեր լիազորությունների շրջանակում դատախազական հսկողության բացակայում է քաղաքական չեզոքությունը, ուղղակի բացակայում է։ Ավելին ակնհայտ է դառնում քաղաքական հստակ ուղղվածությունը եւ այն անգործությունը, որ դրսևորում է դատախազությունը քաղաքական, հատկապես նրբերանգ պարունակող գործերում, այդ անգործությունը փաստում է մեկ բանի մասին, որ դուք շարունակում եք մնալ քաղաքական իշխանության ենթակա անձ, դուք շարունակում եք սպասարկել օրվա քաղաքական իշխանության, կլինի գործադիր իշխանություն կամ քաղաքական մեծամասնություն, իրավունքները, դրանց պաշտպանությունը, բայց ոչ երբեք մարդու իրավունքը։ Եվ այն լիազորությունը, որ տրված է դատախազությանը, իրացում է բացառապես եւ լիարժեքորեն իշխանության ներկայացուցիչների իրավունքների խախտման պաշտպանության մասով, բայց ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հայերի իրավունքների պաշտպանության մասով։ Դրա ամենավառ, ինչպես? Այո, հայերի, ինչ է ձեզ տենց մտահոգում, ինչպես? Լսեք, ես երբ որ բառն ասում եմ, դրա հետևից կա նաև կոնկրետ հիմնավորում։ Արցախցին ձեր համար հայ է, թե չէ։ Հայ է։ Արցախցու իրավունքը չի պաշտպանվում։ Ոտնահարվում է, օրը ցերեկով, ատելության, անհանդուրժողականության բացահայտ դրսևորումները չէին ենթարկվում պատասխանատվության։ Ավելին խրախուսվում են։ Բերվեց այստեղ մի քանի օրինակներ, այդ թվում նաև իշխանության պատգամավորների կողմից բերվեց մի քանի օրինակներ, ավելի արտահայտիչ նաև նշվեցին մեր կողմից անուններ։ Ինչի՞ չէ ենթարկվում այդ մարդիկ պատասխանատվության։ Ինչի՞։ Որովհետև այս ամբիոնից նաև անհանդուրժողականությունն է սերմանվել արցախցիների նկատմամբ։ Ամենաայլանդակ բառերն օգտագործելով, երախտամոռից սկսած ավարտված, չգիտեմ, ինչ արտահայտություններով, պատերազմի ժամանակ չպաշտպանելու իրենց հայրենիքը։ Եվ սա փաստում է, որ այսօր իրավապահ համակարգը ի վիճակի չի, այո, հայերի իրավունքները պաշտպանելու։ Եվ երբ որ հարցադրում է հնչում, այդ թվում նաև Բաքվում ապօրինաբար պահվող հայերի նկատմամբ իրականացող այս կեղծ գործընթացների մասնակցության միջազգային հանցագործությունների շրջանակներում գործողությունների մասին, դրա պատասխանը ոչ թե գաղտնի գրիֆով փակ վիճակն է, այլ կոնկրետ իրականացված միջազգային դատական ակցիաներում գործողություններն են։ Դրանք կլինեն լավագույն պատասխանը, ոչ թե խեղճ վիճակում հայտնվել անընդհատ եւ անընդհատ փորձել իշխանության այսպես ասած, բռնության քարոզները առաջ տանել։ Իսկ վերջին արդեն լակմուսի թուղթը, որ ձեզ ասում ենք, լավ, 3 է տեղի ունեցել։ Այստեղից հնչում է անհանդուրժողականություն, թշնամանք, հնչում է ատելություն, բռնության քարոզ, սպառնալիք ուղղակի, պայմանավորված քաղաքական հայացքով։ Դուք ասում եք, ես չեմ տալիս իրավական գնահատական, բայց դուք ինչ համար եք։ Բայց համանadrությամբ նախատեսված լիազորությունը ինչ է։ Ձեզից հատուկ էլ ճշտում եմ, ասում եմ, ես խնդրում եմ ձեզ, քաղաքական գնահատականի մասին չի խոսքը։ Իրավական, նախնական գոնե գնահատական։ Դուք կարող եք այստեղից գոնե դատապարտեիք բռնության քարոզը, անհանդուրժողականության քարոզը։ Ակնհայտ էր, չէ՞։ Դուք դա էլ չեք անում։